հակակոռուպցիոն շփատների յետերում ես Արտուր Հայրապետյան այսօր զրուցելու եմ Գայանե Ղուլյանի հետ բարի երեկո։ Բարի երեկո։ Ուրախ եմ, որ կրկին մեր տավալում եք։ Արդեն որոշ իրադարձություններից հետո։ Ահա։ Զրուցելու ենք այդ ընդհանական զարգացումների մասին։ Առաջի հարցը, երբ պետք է դիմումներ ներկայացնեն վերահաշվարկ կատարելու համար, հա։ Ահա։ Որաման նշենք նախ որ հունիսի 20-ին մենք բոլորս միահամուր, հա, այն քաղաքացիներ, որոնք որ իրոք մտահոգված են իրենց հայրենիքի, իրենց երկրի ապագայով, գնացինք եւ կատարեցինք մեր քաղաքացական պարտքը, այսինքն մասնակցեցինք եւ մասնակցություն ունեցան մեր ընտրությունային ազգային ժողովի։ Եվ բնականաբար յուրաքանչյուր մրցաշարում հասենք այսպես քաղաքական պայքարը համեմատաբար տանենք բնականաբար միշտ լինելու են կողմեր, որոնք որ ունենալու են իրենց դժգոհությունները եւ միանշանակ այդ դժգոհությունները բնականաբար беруմ են նաեւ վերահաշվարդների եւ այլ ստուգման, ռազմման, գործընթացների, որոնք որ պետք է օրենքով նախատեսված եւ այլ կանոնակարգերով իրականացվեն բոլոր այն պատկան մարմինների կողմից ում վերապահված են նման լիազորությունները։ Գախնիկ չէ եւ բոլորս ականատես եղանք այս քարոզարշավի ընթացքում եւ հենց ընդդրության օրերին, որ անդի մադիր որոշ ուժեր բարձրաձայնում էին արդեն իսկ կատարվող ինչ-որ փոքր դոթների ընտրակերտիկներ դեռևս չենք կարող ասել, բայց որոշ իրավախախտումների մասին բարձրաձայնում էին եւ դրանք բնականաբար դերևս սպարսման եւ ստուգման ընդհակահանգամանքներ են։ Այսինքն ականատես եղանք ներեցում որ կնիկը կողացել էին եւ տարել էին տուն այո լույցեր, եւ այդ պրոցեսները լույսերի հետ, հետ ախային այդ հերինակության աշխատա այսպես տաբի նഴ്սի աշխատակիցերին ինչ որ ծեցի ընթարկելու կամ բերման ընթարկելու մասին մենք բոլորս հրաապարակումներից գոնե հա եթե պետական մակարդակով մի ուժ է եւ դրա մասին անդրադարձ չի կատարվում որ այ այսպես սակայն անձի դիտորդները վստահված անձի եւ հենց այդ ընդիմադիր ուժերի ներկայացիչները դրանց անհապաղ բարձրաձայնել են իրենց հայտարարություններով հաղորդումներով հանդես են եկել որոնք եւ ենթակա են հենց այդ իմ ասած հետընտրական ստուգման եւ ռազմման գործընթացներին եթե դրանք պարզվեն որպես հանցագործներ բնականաբար դրանց նկատմամբ պետք է առիթի եւ հանցագործի դեպքում Պետք է որ քրեական գործեր հարուցվեն եւ արդեն ապատ կան մարմինները նախաքննության իրականացնող մարմինները զբաղվեն այդ գործընթացներով։ Սակայն այսօր մենք դրա մասին դեռևս որևէ հաստատված կամ երկված որևէ տեղեկատվություն չունենք, որը կերկի կամ կհաստատի, հա, իրականում ինչ պատկերը ունեցել տվյալ իրադարձությունները։ Եվ անդրադառնալով ամսի 20-ից հետո տեղամասերում կատարված ընտրությունների արդյունքների վերաբերյալ, ապա նշեմ, որ ա այո, երբ կան որոշ իրավախախտումների մասին տեղեկատվություններ կամ կոնե բարձրաձայնվում են, որ այս կամ այն տեղամասում տեղի է ունեցել իրավախախտում կամ ոչ պատշաճ իրականացվել է այդ գործընթացը, ապա տեղամասերը իրավունք ունեն, հա, աչքայջ սուբյեկտները, ովոր որ արձանագրել կամ այդ խախտումները գոնե արձանագրել է իր համար, իրավունք ունեն դիմելու կենտրոնական ընդդերական հանձնաժողովին, որը քսի այդ տեղամասում կոնկրետ կատարվի վերահաշվարկ։ mm -hmm. uh, Կենտրոնական <Willy2> <lay> ընտրական հանձնաժողովը ամսի 21-ին հայտարարել էր, որ իրավունք ունեն, ունեն բոլոր այն տեղամասերի վերահաշմարման դիմումներ ներկայացնել, մինչև 22-ը 06-ը, այսինքն հունիսի 22-ը ժամը 11-ը։ Նման դիմումներ կարծես թե ղեղել են 27 տեղամասերից ընտրական եւ Արդեն 23-ին հունիսի ժամը 10-ից առավոտյան վերահաշվարկման գործընթացը իրականացվում է։ Ա արդեն իսկ առաջին պահերից հոսվում է այն մասին, որ մոլորեց գիտենք Հայաստան Դաշնքի ցայները մի տեղամասում տասնապատիկ անգամ նվազեցված է ներկայացվել, այո, ինչ որ մի զրո, ինչ որ մեկ այլ տեղամասում բերել էին, որ 296 եթե չեմ սխալվում սակներեքսա հիշողությամբ եմ ասում մի գուցե եւ այսու ամենայնիվ վերջին թիվը չի գրվել գրքին անգամ այսինքն այստեղ գալիս ենք որ մի քույթ է եւ մեկնաբանվում է որ դա տեխնիկական սխալի հետեւանք է դա բրիպակներ են հա մարկային գորձոնի գորձոնը հաշվի առնելով որ բնականաբար այդ արտադրողությունները կենտրոնական հանձնաժողովի այսինքն տեղամասերի նախագաների հանձնաժողովները մարկային գորձոնով են առաջնորդում այսինքն մարտիկ են լրացնում մենք կարող ենք հա միտեղ մի բա մի հասկանալ որ հնարավոր է որ պիսի ինչ որ հոգնած լինելու կամ այդ հառնաշփոթի ընթացքում այո մարտային գործոնով պայմանավորված նման տեխնիկական վրիպակներ տեղի ունենան սակայն դա պետք չէ որ լինի համակտիկ եւ համատարած բնույթ կրող հա իրավախախտումներ վերահաշվարկի արդյունքները իրենք իմ կարծիքով հա սուբյեկտիվ իմ կարծիքով ես էական փոփոխություններ չեմ ակնկալում որ վերահաշվարկի ընթացքում պետք է այդ սպասված կամ մեկ այլ դաշնքի ցայների թիվը կտրուկ բարձրանա։ Ես այական փոփոխություն չեմ տեսնում այստեղ բնականաբար կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերահաշվարկման արդյունքում մենք կունենանք մի գուցե կբերի նրան, որ այո, ցայների հարաբերակցության արդեն փոփոխություն տեղի կունենա։ Այսինքն որն էլ հետագայում մենք կխոսենք նաև մանդատների ղեկավարումից, որը հետագայում կազդի հենց այդ մանդատների ղեկման վրա։ Հը։ Զամանակադարյան դատարանում ինչպես եւ ինչն է փողոքարկվում։ Ահա, սովորաբար մեր հասարակության մոտ եւ դա նորմալ է, որ եթե անցիկ զամանակ դրագետներ չեն, իրավաբաններ չեն, թյուրքարտիկ կա, որ միանգամից ՍԴ պետք է ողոքարկել հենց այդ ընտրատարածքերում ինչ որ խախտումներ արձանագրել է, ինչ որ անհամապատասխանությունները։ Ոչ, դա այդպես չէ։ Սահմանադրական դատարան պետք է ողոքարկել արդեն կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից վերջնական արդյունքները, հաստատված եւ վերջնական արդյունքների վերաբերյալ կայացված որոշումը։ Այսինքն, ստացվում է այնպես, որ եթե ուժերից մեկը, ցդ է դիմում կենտրոնական ընտրական հանձնաժողովը, պետք է այդ դիմումը տալու օրվանից ոչ ուշքան 15 օրյա ժամկետում արդեն որոշում կայացնի այդ իրավախախտումների ներկայացված նյութերի ողոքի հի, հիմ, հիմքում ընկած այդ հանգամանքների վերաբերյալ ըստեղ գալիս ենք այն հանգամանքին, որ ԱԺ-ի առաջին նիստը, որը որ պետք է գումարվի, արդեն հուլիսի 5-ին կհետաձգվի եւ առաջին նիստը տեղի չունենա, կապված այդ ցդի որոշման հետ կապված սпасելիքներին։ ը ս կենտրոնական ընտրական հանձնաժողովը վերշնական արդյունքների վերաբերյալ որոշում կայացնում են 7-օրյա ժամկետում այսինքն մենք գունենանք վերշնական արդյունքների որոշում հունիսի 27-ին դերևս ժամանակ կա այդ վերջնական այդտա բողոքարկելու համար կարող են ներկայացվել համանդրական դատարանում ցեզ բողոքները ես ընդհանցիկ մի հարց տամ ուրեմն մենք տեսանք որ նաեւ ակտիվությունը բավականին մեծ է ընտրությունների բայց թվականակը նաեւ հազվերջում հասկացանք որ գրեթե 18 թվականից շատ քիչ է տարբերվում, հա? Արդյոք մենք ունենք այն ընտրողները, որոնք այսպես նախապես հայտարարվում է քանակի արումով, հա? Գուցե մենք իրականում ունենք միլիոն ու կես ընտրող։ Ամ ես այդ հարցին այդքան ուշադրություն չեմ դարձրել ճիշտ ասած, ես կարող եմ ասել, որ այո, թե քարոզարշավների ընթացքում այո ժողովուրդի այս թեկուզ այն որ բաքերում թեկուզ որ սոցիալական ցանցերում այդ քննարկումները այդ մարդկանց արժոտար բավականին ակտիվ են բավականին ակտիվ սակայն այո այսօր ունենք այն ցուցանիշը որ գրեթե չի տարբերվում նախորդ ընտրություններից թե ինչով է դա պայմանավորված երևի թե դա էլ է პარզելու հարցը որ իհարկե դրան Պետք է այո, մեր անձնագրային վիզաների վարչության միջոցով, մեր ռեգիստրով բնակչության գրանցման, պետք է այտ ամեն ինչը վերստուգվի, վերհաշվարկվի, որովհետև շատ հնարավոր է այդեղել դինեն ինչ որ սխալմամբ նշված ancı կամ բիպակներ կամ տեխնիկական, إل չասեմ, չեմ ուզում անդրադառնալ այն քարտիկին, որ դիտավորությամբ դրա համար նշում է մի գուցե սխալմամբ, որովհետև այդ իրավիճակը այս ակտիվության համեմատաբար туаլետալիս մեզ ողջամիտ կասկածներ ունենanak, հիմա ու այդպես ստացվել։ Ահա։ Ըստ նախնական տվյալների մանդատների բախշման համաձայն, արцоկ ՔՊ-ն ունի խորհրդարան ու մեծամասնության իրավունքը։ Գիտեք, այդ հարցը շատ եք քննարկվում եւ անկամ կարծես թե այժմյան, հա, ժամանակավոր իշխող դերևս չվերընտրված, հա, սակայն ղեկին այժի խորհթարանը մեր կարծես թե արդեն ամենուրեք բաց է բաց նշում են, որ իրենք ունեն համանդրական մեծամասնություն եւ նույնպես թյուր մտեցվում է կարծել թե եթե անգամ մենք ունենք 71 մանդատ <Batman> իշխող կուսակցության դա արդեն համանատրական մեծամասնությունն է որովհետև դա ուղղակի թվեր չեն դա ուղղակի ինքնանպատակ չի ասել 2/3, 1/3, ինչը որ նախատեսվում է օրենքով։ Ըստ համանադրագետների վերլուծությունների, ուսումնասիրելով այն վերլուծությունները, որոնք որ իրենք են տալիս, բնա դա չի նշանակում, որ եթե Խաղաղաքացական պայմանագիրը ունի 71 մանդատ, միանշանակ համանադրական մեծամասնություն է։ Ոչ։ Ուրեմն, հաշվարկ է գալիս այնտեղ, որ саմանադրական մեծամասնություն ունենալու պարագայում դա ունեցել են 2018 թվականին դասական մի բանաձև է եղել որ նախկինում քպական աջակամավորների քանակը եղել է ուղիղ հավասար 2/3 այսինքն 88 Մանդատը ուղիղ հավասար է երկու երրորդին մեծամասնությամբ, իսկ ԲՀԿ-ԼՀԿ-ն, այսինքան անդիմադիր ուժը ունեցել է հավասար 1/3 ցայների քանակը։ Այստեղ ունենք այն իրավիճակը, որը որ այո, դա Թուիլ է տվել, երբ ԿԲ-ն ունեցել է երկու երրորդ մեծամասնության մանդատները ընդհանուր ձայների այս դեպքում նա ունեցել է համանդրական մեծամաս համանդրական մեծամասնություն։ Ինչ ունենք այսօր։ Եթե մենք գնանք ըստ նախնական տվյալների, հա, նախնական ընտրական արդյունքների, մենք չենք խոսում, ինչ կարող լինի 27-ին, վերշնական քվեի կողմից արդեն հրապարակված որոշման համաձայն, այսօրվա դրությամբ մենք ունենք, որ ՔՊ-ն 71 մանդատ, Հայաստան դաշինքը 27 մանդատ, Կապիտվ ունեմ դաշինքը 7 մանդատ։ Այսինքն, ըստ համանագր գդրագետների վերլուծության 71 մանդատը հավ գրեթե հավասար է 67%-ի։ Ինչը որ արդեն ավել է, քան 2/3-ը։ Այո, ըստ համանավանու։ Այսինքն, դա չպետք է տեղի ունենա։ Այստեղ Օրենսդիրը արխավորում է տալիս ընդհանրական օրենսգրքի 96-րդ հոդվածի 2-րդ մասով հենց կարխավորում է տրվում որ մեծամասնությունը չի կարող 2/3-ից ավել լինել։ Նա կարող է լինել հավասար ուղիղ հավասար 2/3-ին կամ միգուցեն մի փոքրել ցածեր։ 2/3-ին հավասար է 66.6%։ I think an այստեղ նաեւ այս տرامա բանությունից գալիս ենք, որ եթե մեծամասնությունը ունենում է 60 %-ից, հա, 01 2/3-ից անգամ 01 ըհը տոկոսով ված ծ ঋণ, դա անթույլատրելի է։ Դա արդեն չի կարող տեղի ունենալ։ Դա դրա համար Նիկոլ Փաշինյանը, այսպես նախընտրական խորհրդաշապին աննդա ասում էր, մեզ պետք է տան 60% ծային։ Երևի, Երևի է։, թա, է դյում, Երևի թե, դել, է, հա, հաշվարկները։ Երևի է, մի գուցե, բայց այնպես չէ, հա, որ իրենց ամեն մի հայտարարություն կամ հ հրաապարակը միտակ ինչ-որ տրամաբանական բան ունենում։ Դա։ Ինչի՞ իրեն ձեռնտու է։ Ինչ իրեն ձեռնտու է։ Ես հիմա չեմ կարող sense թվաբանական հաշվարկ անեմ 60%-ը նույնպես կարող է իրենք ալ այդ համանadrական մեծ ամասնությունը թե՞ չէ։ Որովհետև, որովհետև այստեղ, տեսեք, ուղակի նորից եմ կրկնում ուղակի ձևակերպում չէ օրենքի այդ 2/3-ը որովհետև այստեղ շատ կարևոր է այն հանգամանքը որ օրենքը որ սահմանում է որ այն փոկրամասնությունը հա որը որ ներկայացվում է որպես ընդիմադիր ու հավաքաշ ուժերը պետք է նրանց ընդհանուր թիվը ծայների մանդատների ոչ պակաս լինեն 1/3-ից Այսինքն այստեղ եթե մենք ունենում ենք, որ ՔՊ-ն ունի 71 մանդատ, այստեղ դա չի բավարարում։ Դա արդեն 2/3-ից ավել է։ ՔՊ-ին, կներեք, Հայաստան դաշինքին օրենքի ուժով պետք է հատկացվեն երկու լրացուցիչ մանդատներ, որտիսի այդ հավասարակշռումը գա, որտիսի 1/3-ը լինի խորհրդարանում, որպես ընդդիմադիր ուժ։ Այստեղ եթե անգամ 72 մանդատ լինի, նույն ընդհանցակարգն է գործելու։ Նույնպես պետք է այն անդիմադիր ուժերի 1/3-ը պահպանել։ Նրանց ընդհանուր ծայների թիվը պետք է ոչ պակաս լինի 1/3-ից։ Այս դեպքում արդեն օրեսդիրը թույլ է տալի, որ ընդիմադիր ուժերը 1/3-ից ավել ինչ որ մի տոկոս ունենան ծայների բaragայում և այստեղ հենց կենտրոնական ընտրական հանձնաժողովի այս վերահաշվարկի, հա, բուն գործընթացը դա ոչ թե մաթեմատիկական ինչ-որ գործողություն է, հա, ինչ որ թվաբանական պլյուս-մինուսներ անելը, այլ այստեղ նաեւ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ունի այլ գնահատողական ֆունկցիա, հա, որ ինքը կարող է այդ վերահաշվարկումների ընթացքում ընթանուր падկերները ծևավորի գնահատի, թե իրականում եղել են այնպիսի իրավախախտումներ, որոնք որ կարող են ազդել բուն զուտ ը արդյունքների ընտրությունների արդյունքների վրա։ Մինչև ՍԴ այստեղ մի կարևոր բան նույնպես կա, որ մինչև ՍԴ դիմելը անգամ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ունի իրեն վերապահված լիազորությունները։ Այսինքն, եթե կենտրոնական ընտրական հանձնաժողովը հայտնաբերի այնպիսի խախտումներ, որոնց հիմն առ կարող է հասկանալ, որ այս ընտրությունները պետք է անվավեր ճանաչվեն, ապա ինքա այդ լիազորությունը ունի։ Կենտրոնական ընդտրական հանձնաժողովը ինքը իր լիազորությունները իրականացնելով կարող է որոշում կայացնել ամբավեր ճանաչելու մասին ընդդրությունների։ ը նաև այսքան խոսում ենք որ 70-ից ապել ընդտրատարածքներում կատարվում են վերահաշվարկներ։ Այո։ ը կարող են լինել այնպիսի դեպքեր եւ օրենսդիրը նաեւ դա է նախատեսել, որ ոչ բոլոր ընդրա տեղամասերի իրական արդյունքների պատկերը հնարավոր կլինի վերահաշվարկի արդյունքում վերականգնել եւ այս դեպքի համար նույնպես կենտրոնական ընդհանական հանձնաժողովը ունի լիազորություն որոշում կայացնելու կոնկրետ ինչ որ տեղամասերում վերակայարություն կատարելու ըհը եւ որբիսի ունենանք իրական արդյունքները իշպես նաև կենտրոնական ընտրական հանձնաժողովը կայացնում է վերջում արդեն երբ որ ունենում է վերջնական արձունքների տեսքը որոշումը այդ վերջնական ընտրության վերջնական արձունքների մասին նա արդեն կայացնում է մանդատների բաշխման որոշումը այո հիմա մենք ուրեմն ընտրությունների օրը passed եղա որ այսպես ու դիմադիր ուժերի քրիատերտիկները կային ինչ-որ նշումներ և հետևի կողմում կար ինչ-որ տպագրաական սխալներ։ Իսկպես հասարակության մոտ է տակնապ առաջացած, նրանք ամեն բան արել են, փորձել են կեղծել եւ այլն, եւ ես տեսա որ հաստատաններից եղանք ապանքի, ովքեր ասեցին, որ դա չի, անավերջ չի ճանաչվելու։ Այ այդ տարբերությունը, հա, ինչու ԿՊ-ի այդ քիաթերտիկի վրա չկար տպագրաականն ինչ-որ սխալներ, կար հենց ասենք Հայաստան դաշինքի կամ պատիվ ունեմի։ Եվ մի երկրորդ հարցը, եթե նկատեցիք, այնտեղ թուղթը պետք է ուղիղ դնային ծրարի մեջ։ Նաև խոսք եղավ, որ պետք է չծալեն թուղթը։ Այդ բաները կարող է ազդել շատ լուրջ ազդեր ընդրությունների վրա։ Այուրեմն այստեղ գալիս ենք նրանից, որ մորճնել է իրենց зерքը անիկնել իրենց зерքը։ Բնականաբար այս գործընթացը այնպես է մի գործընթաց է, որ եթե յուրաքանչյուրը սկսեր իր բլանկները տպել, իր թվով, Աայ։ մի գուցե ամեն ինչ ավելի լավ լիներ, ավելի ավետլիներ, սակայն Դրանལ་ պատասխան պետք է տրվի։ Կարծես թե մինչև այսօր մենք նույնպես չունենք դրա բացատրությունը, Եվ, թե ինչու այնպես է ստացված, որ կոնկրետ հիրախավորված հենց այդ երկու Եվ, ուժերի։ Այսինքն, յուրաքանչյուր իշխանություն ինքը արդեն իս գիտակցում է, որ որ ուժերը կարող են իրեն լինել լուրջ մրցակից պայքարի մեջ, քաղաքականության մեջ եւ, և, և ինչպես կարելի է ոնց ասեմ նրան մղել դուրս կամ ինչ-որ թեկուս փոքր սենս չարություններով ճակերտների մեջ ասած նյարդերի հետ խաղալով նրանց այդ հավասարակշռությունից դուրս հանելու եւ ինչ-որ գործընթացներ բնականաբար ես կարծում եմ որ այդ փոքր վ ռիպակներ ասեմ տեխնիկական սխալներ, տպագրական սխալներ, որ այո, ներ կկարող էր մի թղթի վրա ավել տպվել, ոչ նախատեսված տեղում ինչ-որ մի գիծ կամ ինչ-որ մի բիծ հայտնվել։ Ես կարծում եմ, որ իշխանությունը բնավ չի մտածել, որ դա կարող է լուրջ էյական փոփոխություն մտցնել այս ամենի մեջ, եւ դա կարող է իրեն ինչ-որ ապելի զարոտուլին է։ Բնականաբար դրան վրա պետք չէր որ ուշադրություն դարձնել։ Ես գիտեմ, որ որոշ ընդրատարածկերում եղել են դեպքեր, որ այո, ծրարներից հանվել են ցալված այդ հյատերթիկները։ Այո։ Եվ անվաբերը ճանաչ։ Ոչ, ես գիտեմ, որ անվաբեր չեն ճանաչվել, որ կարևորը եղել է դրոշմանի շվրեն կտրած, եւ դա համարվել են, որ եւ ընդհանրապես ուշադրություն չի դարձվել թե որ կուսակցության կամ դաշինքի kvene ha da anpavert chen tjanachvel entanur hanznajogov voroshelen vor da normal e yete ka droshmani shvren pharts yete chi harts as es ais entrutsuner e yev naxor bolor entrutsuner e yete hamem atayn ka ais siner ais entrutsuner ayo verchin zhamanaka hatvatsin bnorosh aha mer verchi քանի տարիների հա ես հեղափոխական հետ հեղափոխական տարիներին համապատասխան այսինքն ես չեմ կարծում որ ալցե պետքa լիներ Բա, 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 է, Բա, ես ակնկալում եմ ես չի ակնկալում որ ալցեվ է լինելու կամ ինչ որ ինչպես մեր դիտորթական հա բոլոր ասպարեզների զգազմակերպությունների դիտորքները նշում են որ Ամեն այո ամեն այդ, ինչ լավ է դեմոկրատ այո թափանցիկ եւ այսպիսի ընտրություններ են անցել տե նշան որ յուրաքանչյուր իշխանության ժամանակ էլ դիտորները միշտ են ասում իսկ այլ երկրի դիտորդին շատ հետաքրքիր է մենզ մոտ ինչ ա ոնց ա անցավ ունենք փաստ ունենք առակելություն եկան կատարեցին գնացինք հա այդքան չեն խորանում այստեղ գիտեք էյականը որն է որ հաղթականության, մեջ դիտորթական աշխատանքի մեջ նայում են։ Իսկ այդ մանը մանը, հա, այսինքն շղթայական իրավախախտումները արդյոք այնպիսի մեծ էական ազդեցություն ունեցան ցայների քարգության վրա, թե ոչ։ Այստեղ էականը դա է։ Ահա։ Որը որ հիմա այս ընթացքում, այս 7-օրյա ժամկետից հետո պետք է նոր մեր համար իհայտ կան ինչ վերաբերվում է որ ինչպիսին էր այս ընտրությունները այս ընտրությունը ինքնին ով է տարբերվում ունի մեկ շատ գերակշիռ տարբերություն որ երբևից է այս իշխանությունը չեր ստացի որ ընդհանրապես կունենա նման ուժեղ անդիմություն հը սա լինելու է այն առց ասենք, նշաձող ասենք, ça լինելու է իրենց համար այն մոտիվացիան, եթե իրենք ճիշտ անկանեն ուժեղ անդիմադին ըն, անդիմություն ունենալու հանգամանքը, իրենք պետք է կարողանան շթկեն այն բոլոր սխալների վրա իրեն իրենց ուղութները գտնեն, շփկեն այդ սխալները եւ սկսեն աշխատել՝ ի նպաստ իրենց հասարակությանը, իրենց երկրին։ Դա կտեսնենք, ինչ էր ամեն ծանազգային ժամը։ Յուղականջուր իշխանություն ուժեղ է, երբ ունենում է ուժեղ անդիմություն։ Երբ որ չկա հակադարձում, այո։ Երբեվից է անքան փոքրիկ մի անձ, որը որ իրենից ոչ իշխանություն է ներկայացնում, ոչինչ որ պատասխանատվություն, հա, ինչ որ մի աշխատանքում, այդ անցնել մոտիվացիա չի ունենում ավելի լավ աշխատելու, ավելի լավը դառնալու իր վրա աշխատելու։ Այս պարակայում ես կարող եմ ասել, դա եւ պլյուս է իրենց համար եւ մինուս։ Իրենք կարող են եւ դրանից օգտվեն, եւ կարող են հենց դա դառնա իր յուրաքանչյուր ոչ միայն այս յուրաքանչյուր ոչ այդքան, հա, կայացած իշխանության համար դա կարող է նման ուժեղ ընդդիմություն ունենալը կարող է նաև վճռական լինի, ճակատագրական լինի։ Որը եւ այս պարագայում ես կարծում եմ եւ հույս եմ տածում, որ նման ուժեղ ընդդիմություն ունենալով մենք կունենանք գոնե այնպիսի քանակի որոշումներ, այնպիսի օրենքներ, որոնք որ պետք է ուղված լինեն միայն մեր պետականության զարգացմանը, մեր երկրի բարելավմանը, մեր բանակի, մեր ամբողջ տարածքային սահմանների անվտանգությանն ու ապահովմանը։ Որովհետև Արտուր ջան, ասել եւս մի հանգամանքի ենք, հա, գալիս որ հենց դրանով է լավ, երբ որ մեծամասնությունը չի լինում համանդրական։ ըհա որովհետև այ ինքը այս պարագայում ինչպես 2018 թվականին ունեցան չեն կարող ունենալ եւ իրականացնել այն համանդրական գործողությունները այո եւ վերացնենք մեր ԽՍՀՄ երկրների պոլիբյուրոյի ես ցես համար զանմանալի ներվություն 50-ից ավել տոկոս զանթան Նիկոլ Փաշինյանի իշխանություն այո ական կալենի Չէ, իմ համար զարմանալի ակնկալի չէ, ես չեի ակնկալում։ Ես Բայց ունենք մեր հասարակության մեջ 50-ից ավելի տոկոս։ Դա էլ չեմ պատկերացնում։ Մարդիկ ովքեր որովհետև եթե դա ունենք Արտուր ջան, ընտրություններից հետո ես բազմաթիվ մարդկանց հետ եմ շփվել եւ խոսել։ Եվ ոնց նայում են ոչ մենք։ Ինչ ենք։ Ինչ են ընտրել։ Ով։ Բայց ունենք այն ինչ որ ունենք։ Դա მარզերի հետ կապներ, դա վերագրում է նաև այսպիսի հղումներ ունենք, որ դեռևս պետք է parzvi այն զին ծառայողների հետ կապված դրվակը, հա, դրա մասին են խոսում։ Դա էլ պետք է parzvi, միգուցե եւ դեռևս շատ բան կարող է parzvi։ Խուսանք, խուսանք, որ այնտեղ բանը փոխվի։ Այո, եւ բոլոր այն հետընտրական արդեն զարգացումները իրական մենք կունենանք 27-ից հետո, երբ որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը որոշում կկայացնի ընտրության վերջնական արդյունքների մասին, այ այդ պարագայում մենք ունենանք լի իրավ այն падկերը, որը որ տալիս է մեզ հունիսի 20-ի անցկացված ընտրությունների համատեքստում։ Շնորհակալ եմ Տիկին Գուլյան։ Ես եմ շնորհակալ։ Ընտրության փաստաբան Կայանե Գուլյանի հետ, այսօր այսքանը կհանդիպենք եկող շաբաթ։ Thank <laughs> you.